Պարոն Օհանյան, արդեն շուրջ 3.5-4 ամիս Հայաստանը, որ կիսապատերազմական իրավիճակում է գտնվում, գլխավոր շտաբի պետ չունի։ Երեկ պարզվեց, որ պաշտպանության նախարարությունը հայտարարեց, որ օրենք է փոխվում և գլխավոր շտաբի պետը լինելու է, այսպես ասած, պաշտպանության նախարարի առաջին տեղակալը։ Սա նորմալ գործընթաց է և սրանով ինչ է փորձում անել իշխանությունը։ Նախ ասեմ, որ գլխավոր շտաբի պետի պաշտոնակատար կամ հիմնական նշանակելը պաշտպանության մասին օրենքի կամ կառուցվածքային փոփոխությունների հետ ընդհանուր առմամբ կապ չունի, որովհետև յուրաքանչյուր կառուցվածքում պետք է պաշտոնատար անձը, մանավանդ գլխավոր շտաբի պետի անչափ կարևոր պաշտոնյան, նշանակված լինի, և եթե ինքը որպես պաշտոնակատար կատարում է իր հիմնական խնդիրները, ապա կարելի է հիմնականում միանգամից նշանակել, որովհետև կառուցվածքային փոփոխությունները զինված ուժերի բարեփոխումների զարգացման շրջանակներում մշտական են լինում, որովհետև այն մշտական պետք է համապատասխանեցվի ռազմաքաղաքական իրադրության և այն խնդիրներին, որոնք որ ծառացած են այսօր զինված ուժերի առջև, մանավանդ այս 2020 թվականի պատերազմից հետո։ Բայց փոխել և գլխավոր շտաբի պետի պաշտոնը դարձնել պաշտպանության նախարարի առաջին տեղակալ հակասում է այն հիմնական սկզբունքներին, որ ձևավորվել է դեռևս 2008 թվականին։ Պաշտպանության նախարարի պաշտոնը, քանի որ Հայաստանի Հանրապետության պատմության ընթացքում մշտապես քաղաքական պաշտոն է եղել, եթե այսպես վերցնենք, միայն առաջին նշանակման ժամանակ Վաղարշակ Հարությունյանն է եղել զինվորական, մնացած բոլոր պաշտպանության նախարարները, ընդ որում նաև ես նախկինում զինվորական լինելով, քաղաքացիական անձնավորություններ ենք եղել և քաղաքական թիմի անդամներ ենք եղել։ Եվ այդ ամենը հաշվի առնելով, և նաև հաշվի առնելով զինված ուժերի նյութատեխնիկական ապահովման խնդիրները, աստիճանաբար պաշտպանության նախարարության և նաև աստիճանաբար հետագայում ըստ հնարավորության քաղաքացիական կառույցների վրա տեղափոխելու համար, այդ փոփոխություններն իրականացվել են։ Պաշտպանության նախարարի և գլխավոր շտաբի ֆունկցիոնալ պարտականությունները տարանջատվել են, պաշտպանության նախարարը պատասխանատու է եղել ռազմաքաղաքական իրավիճակի, զինված ուժերի կադրային քաղաքականության և դրա շրջանակներում ռազմական կրթության, զինված ուժերի ֆինանսական ապահովման և նաև զինված ուժերի համակողմանի ապահովման, հատկապես նյութատեխնիկական ապահովման խնդիրներով։ Իսկ գլխավոր շտաբի պետի պաշտոնը եղել է մշտական, որովհետև քաղաքական թիմի անդամները կարող են, ինչպես այսօր, յուրաքանչյուր 6 ամիսը 1 տարի 1 փոխվել, իսկ գլխավոր շտաբը պետք է մշտական լինի և այդ բարձրագույն կոչում ունեցող անձնավորությունը, գեներալ գնդապետի պաշտոնի անձնավորությունը, պետք է մշտապես ղեկավարեր։ Ուրեմն գլխավոր շտաբի համապատասխան ծառայություններն են, որոնք որ իրականացնում են պատվեր, պատվիրատուն գլխավոր շտաբն է, որովհետև մասնագիտական առումով իրենք են տիրապետում զինված ուժերի ամբողջ գործունեությանը։ Իսկ պաշտպանության նախարարը իրականացնում է այդ ապահովումը, այնուհետև գլխավոր շտաբի պետը, գլխավոր շտաբը ստանալով համապատասխան միջոցները բաշխում է կատարում զինված ուժերի համապատասխան կառույցների միջև և կառավարումն իրականացնում է։ Բայց նույնիսկ այս պարագայում ուրեմն հրամատարական ուղղահայացը պաշտպանության մասին օրենքի համաձայն նախկինում եղել է այսպես. Գերագույն գլխավոր հրամանատար, այնուհետև պաշտպանության նախարար և գլխավոր շտաբի պետ և մնացած բոլոր կառույցները։ Այսինքն գլխավոր շտաբի պետը ենթարկվում է պաշտպանության նախարարին։ Այսօրվա օրենքով էլ, պաշտպանության մասին օրենքով էլ, գլխավոր շտաբի պետը ենթարկվում է պաշտպանության նախարարին, արհեստականորեն դարձնելով այն գլխավոր պաշտպանության նախարարի առաջին տեղակալ, դա դու նախ եւ առաջ գլխավոր շտաբի
պետի համապատասխան ճանապարհ անցած անձնավորության, համապատասխան փորձառություն անցած անձնավորության գեներալ գնդապետին դու հավասարեցնում ես ինչ որ քաղաքական պաշտոնի նշանակված այլ առաջի տեղակալի։ Եվ երբ որ ասենք վաղը ասենք պաշտպանության նախարարը պետք է բացակայի, դու երկու առաջի տեղակալների միջև փորձառուին մի կողմ ես դնում և երիտասարդ քաղաքական թեմի առաջի տեղակալի այլ անձնավորությանը նշանակում ես պաշտպանության նախարարի պաշտոնակատար։ Եվ երկրորդը, դարձնելով պաշտպանության նախարարի առաջի տեղակալ, գլխավոր շտաբի պետի պաշտոնը քաղաքականացնում ենք։ Այդ քաղաքականացումն է, որ հիմնական պատճառներից մեկն է դարձել, որ ասենք այս վերջի պատերազմի ժամանակ մենք պարտություն ենք կրել։ Ինչ է դա նշանակում։ Միաժամանակ փոխել նախարարին և գլխավոր շտաբի պետին, դա բերում է նրան, որ երկու անձնավորություններն էլ նորեն լիարժեք չեն տիրապետում իրավիճակին, և երկրորդը ամեն մի նախարարի փոխվելուց գլխավոր շտաբի պետը պետք է փոխվի։ Դրանով դու քաղաքականացնում ես նաև գլխավոր շտաբի պետի պաշտոնը, և հենց այդպես էլ եղել է, բավականին արագ-արագ տեմպերով փոխվել են նախարարը, գլխավոր շտաբի պետը, պաշտպանության բանակի հրամանատարը, այսօր հրամանատարական ուղահայացը նախարար և նրա ենթակայության տակ գլխավոր շտաբը այսօր էլ գոյություն ունի, և այսօր էլ գլխավոր շտաբը չէ պատասխանատուն, երեկ, որովհետև ես լսեցի պաշտպանության նախարարը ասում էր, ի վերջո գլխավոր շտաբը պետք է զբաղվի իր գործերով, այլ ոչ մատակարարման։ Իմ ժամանակ գլխավոր շտաբի պետը չի զբաղվել մատակարարումներով, ինքը պատվերը տվել է պաշտպանության նախարարության ենթակայության տակ գտնվող նյութատեխնիկական ապահովման դեպարտամենտը, գնումների միջոցով իրականացրել է ամբողջ մատակարարումը։ Թե հետագայում ինչպես է ստացվել, որ ռազմական կառույցի ղեկավարությունը ընկղմվել է այդ ապահովման խնդիրների մեջ, դա այսօրվա կառավարման համակարգի, նկատի ունեմ մեր պետության կառավարման համակարգի, իրենց պարտականությունները չիմանալու արդյունք է։ Պարոն Հովհաննիսյան, ստացվում է, որ քաղաքական պաշտոն դարձնելով գլխավոր շտաբի պետի պաշտոնը, իշխանությունը քաղաքական որոշումներին ենթակա է դարձնում այս պաշտոնը, այսինքն զուտ հսկողության, վերահսկողության մասով ուղիղ վարչապետը կարողանալու է թելադրել ցանկացած քաղաքական որոշում։ Քաղաքական որոշումները իրենք չեն կարող թելադրել գլխավոր շտաբին, բայց իրենք քաղաքականացնում են նաև գլխավոր շտաբի պետի պաշտոնը։ Տեսեք, գլխավոր շտաբի պետը դառնում է տեղակալ մի անձնավորության, որը թիմի անդամ է, և ցանկացած անձնավորություն կարող է լինել փորձառությամբ կամ առանց փորձառության։ Եվ այս դեպքում, երբ որ դու դառնում ես պաշտպանության նախարարի առաջի տեղակալ, հրամանատարը դառնում է պաշտպանության նախարարը, հասկանում եք, քաղաքական ղեկավարը դառնում է զորային կառույցի հրամանատար։ Սա անընդունելի է, որովհետև քաղաքական թիմի անդամը, ընդհակառակը, պետք է վերահսկողություն իրականացնի զորային կառույցի նկատմամբ։ Պաշտպանության նախարարը և ընդհանուր առմամբ պետական ամբողջ ապարատը քաղաքացիական վերահսկողության շրջանակներում ժողովրդավարական և հասարակական վերահսկողություն են իրականացնում ժողովրդային կառույցի նկատմամբ, այսինքն պետության բոլոր կառույցները, և օրենսդիրը, և գործադիրը, և դատաիրավական ամբողջ համակարգը, և պաշտպանության նախարարը իր իրավասության շրջանակներում պետք է վերահսկողություն իրականացնի զինված ուժերի նկատմամբ։ Իսկ զինված ուժերը քաղաքացիական գործունեությունից դուրս, որովհետև նրանք պետք է քաղաքական չեզոքություն պահպանեն, պետք է իրենց առջև դրված հստակ խնդիրը իրականացնեն, բայց դա չի նշանակում, որ գլխավոր շտաբի պետը չի ենթարկում պաշտպանության նախարարին։ Եթե այդպիսի խնդիր կա այսօր, ուրեմն այսօրվա կառավարիչների պրոբլեմն է դա։ Իսկ
տեղական ժամանակ, որ չկա գլխավոր շտաբի պետ, չի նշանակում, դա ինչ-որ միտումնավորություն կա այդ ամենիչ մեջ, որտեվ նաև փորձագիտական շրջանակներում տարատեսակ կարծիքներ։ Ճիշտ կլինի, որ միանգամից պաշտոնատար անձանց նշանակեն, օրինակի համար, այս գլխավոր օպերատիվ վարչության պետը, որը որ ներկայացել էր ազգային ժողով ներկայացնելու իրադրությունը եւ նաեւ այնտեղ միամտություն ունեցավ կամ համարձակություն ունեցավ նաեւ մի քանի գովեստի խոսքեր ասել իմ մասին, իմ ժամանակահատվածի ծառայությանը, մեկ ամիս հետո ազատվեց գեներալ լեյտենանտի պաշտոնից, նշանակվեց գեներալ մայորի պաշտոնի եւ այնուհետեւ զինված ուժերի գլխավոր շտաբի ուղեղը 4 ամիս մնաց առանց պատշաճ նորմալ անձնավորության նշանակման, այսինքն թափուր էր այդ պաշտոնը։ Եվ այսօր էլ, երբ որ այդ պաշտոնը թափուր է, երկու եզրակացություն կարելի անել։ Եթե մի տվունավորություն կա, դա շատ վատ է, որ այդպիսի վերաբերմունք կա զինված ուժերի նկատմամբ, եւ երկրորդը նշանակում է, որ չեն կարողանում ինչ որ կադրային ճիշտ քաղաքականություն անեն, ճիշտ կադրին գտնեն եւ նշանակեն։